Նոր եկեք, որ ձեր համայնքում ընտրակաշառք է բաժանվել Ուժեղ Հայաստանի կողմից, ո՞նց եք վերաբերվում։ Շատ վատ։ Ընդհանրապես պետք է այդ կաշառքը վերացվի։ Դուք Էլ չի կաշառքը վերցնել, քանի որ կարող է վերցնեն ու խաբեն ուրիշին։ Վերջապես պետք է սիրենք մեր ազատությունը, անկախությունը, թե չէ։ Գոհ եք իսկ ներկայիս կառավարությամբ։ Շատ։ Գոհ ենք, ինչու՞ չէ։ Ահագին բաներ արեց։ Շատ բարեփոխումներ Թոշակը բարձրացրեց, այսքան ժամանակ բոլոր ճանապարհները կամաց-կամաց ասֆալտապատում ա, մանկապարտեզներ, դպրոցներ վերանորոգում ա, էլ ինչ անի։ Հիմա էլ դրանից հետո թե ով կլինի, ով չի լինի, մենակ խաղաղություն լինի աշխարհին, ժողովուրդը լավ ապրի։ Շատ վատ, ոնց կարելի այ բալաց հոգին կորցնել։ Շատ վատ։ Թող արդար անցնի, ով արժանի է, նա անցնի։ Իսկ ում եք համարում այդ արդար արժանի։ Մեր վարչապետին էլ ում պիտի համարեմ։ Հոգով, սրտով, ուղեղով, երկու ձեռքերով։ Նոր իմացանք ձեզանից, գլուխները պատովն են տղե։ Վատ եք վերաբերվում։ Շատ, շատ, շատ։ Վերցրել, լավ են արել, ինչ թող Տվողին էլ, վերցնողին էլ, երկուսին էլ պետք է տանեն այնտեղ։ Չի կարելի տալ։ Ինչի՞ չի կարելի։ Բացառվում է, ընտրակաշառք չկա։ Այո։ Հալալ ձևով մեր Նիկոլը թող ընտրվի։ Գոհ եք ներկայիս։ Բա ոնց, բա ոնց, բա ոնց, բա ոնց։ Չէ, ինչի, սիրուն աղջկա տեսա դրա համար եմ ասում, ու պարզ եմ ասում, ճիշտ եմ ասում։ Բա ոնց։ 300,000 նոր աշխատատեղ։ Խաբում եք ախր, խաբում եք, խաբում եք, արա Սամո, խաբում ես։ Այսինքն ոնց խաբում է։ Խաբում է, բա ինչ անում։ Խաբում է։ 300,000 ոնց է բան անում։ Որտեղ։ Որտեղ տեղավորի։ Ինչ գործում է, մարդը ասում է անել եմ, անում է։ Կարող է Ռուսաստանում անելու։ Քոչարյանն է անում, Քոչարյան։ Այ Քոչոյին քոչացնենք։ Որ ասես որ արես կան էլի։ Հիմա պետք է ասին նոր անի։ Հա, էլի։ 35 տարի արել են։ Իսկական բանականությամբ էլ համարում, որ իրանց համակիրներին իրանք ասել են բոշա, հա, այսինքն մի քիչ որ Ես Իրանը ընդունում եմ որպես գործարար, ընտիր, լավ տղա։ Թող էտա լավ տղա, իրա Ռուսաստան պուտլեր էդ այնքան անի։ Վաղը դու էլ ես էդ հալու Ռուսաստան։ Օ, բա ոնց, բա ոնց։ Այդ երիտասարդին ասում։ Իսկ դուք ձեր կարծիքը կարտահայտեք։ Ընտրակաշառք է բաժանվել Ուժեղ Հայաստան։ Նորմալ եք ընդունում։ Ոչ։ Նորմալ չեք ընդունում։ Նորմալ չի։ Նորմալ երևույթը ո՞րն է դրա։ Իսկ դուք եթե այդպիսի դեպք տեսնեք, կկախեք ինքներդ ձեր Անպայման կկախվի։ Անպայման։ Մենք չենք վեկալի, մենք բարձր թոշակառուներն ենք, մենք թող չենք վեկալի։ Ապրիլի 1-ից էլ ձեր թոշակը բարձրացել է։ Վայ, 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 վայ։ Մերը բարձր Բայց էլի գոհ ենք, շնորհակալ եմ, որ 10,000 ավելացրեց։ Չի 10,000, 20,000 դեռ մենք։ Չգիտեմ, 10,000-ը 10,000, 10,000 էլ առևտուր անում նորից։ Պլյուս 20%, 22%։ 10,000 էլ 18 թվից մինչև էս ավելացնել է։ Լավ է, լավ է, լավ է, լավ է։ Սենց որ էտա ավելի լավ կլինի։ Նորմալ չի, բայց չեմ լսել ես։ Լավ, շնորհակալություն։ Բարև ձեզ, դուք ձեր կարծիքը կասեք։ Ազի ջան, ես տեղացի չեմ, չեմ իմացել, որ ինչ որ ընտրակաշառքի, ուղղակի TikTok-ով ենք նայել, իմացել ենք ինչ որ ընտրակաշառք է, ասին ինչ որ 10-10 հոգու տարել են։ Իսկ ո՞նց եք վերաբերվում, ձեր կարծիքը կասեք։ Ոնց եմ վերաբերվում, այնպես եմ վերաբերվում, որ շատ սխալ էր ընտրակաշառք բաժանելը։ Թողեն մարդիկ իրանց կամով գնան ընտրեն, ում կընտրեն։ Մեկը ես եմ, ինձ այդ կաշառը պետք չի, ես ինձ փողով չեմ վաճառի։ Ավելի լավ է ես իմ կամով գնամ, ընտրեմ։ Շատ վատ է։ Դեմ դուք ինքներդ կպայքարեիք։ Այո, անպայման։ Եվ ինչ եք կարծում, պատասխանատվության պետք է ենթարկեն նրանց։ Իմ կարծիքով պետք է ենթարկեն, որ մյուս անգամ չկրկնվի։ Տեղյակ չեմ, բայց վատ է։ Չի կարելի։ Եթե արդար է, թող արդար ընտրություն լինի։ Տեղյակ չեմ։ Ոչ, բոլոր կաշառքներին դեմ եմ։ Facebook-ում եմ լսել։ Իսկ ինչպես եք վերաբերվում։ Շատ վատ, ճիշտ չի։ Պետք է պատասխանատվության նրանց ենթարկեն, պետք է պատասխանատվության նրանց Իհարկե։ Դուք կկանխեիք այդ գործընթացը։ Հա, ես որ կանխեմ, չեմ համ, ես ուղղակի Եթե տեսնեք ձեր շրջապատում այդպիսի ինչ-որ բան եք։ Դե էս ինչ գործ ունենք, իրավապահ մարմիններ կան, թող զբաղվեն այդ գործով։ Ես քաղաքականությունով չեմ զբաղվում, մեր համայնքն է, շատ լավ ղեկավար ունենք, մեր քաղաքապետը ընտիր երիտասարդ, ընտիր, նորմալ Գոհ մարդ եք է։ ներկայիս կառավարությամբ։ Շատ, վերին աստիճան։ Իսկ ընտրություններին ում եք ընտրելու։ Դա արդեն իմ անձնականն է։ Ես չեմ լսել այդ բանը, որ կարողանամ ասել ձեզ։ Իսկ իմանալուց հետո արդեն ոնց եք վերաբերվում։ Դե էդի նախ էդի սխալ բան է ընտրակաշառք վերցնելու, մարդկանց կամքն է, ում կընտրեն, սրտից բխած բանն է, չի կարելի։ Էդի ես չեմ օրինական Ինքներդ եթե ձեր հաստատում։ շրջապատում տեսնեք այդպիսի բան կկանխեք։ Անպայման, անպայման։ Չեմ տեսել, ազիզ ջան, չեմ էլ լսել։ Հետո հիմա ոնց եք վերաբերվում ընտրակաշառքին։ Շատ վատ, շատ վատ, եթե մարդը ուզում է ընտրի, թող ընտրի։ Ինչ եք իրան ստիպում, որ ինքը այլ ճանապարհով ընտրի։ Չի կարելի, տես բան չի կարելի։ Մարդը պիտի ինքը ընտրի, չէ՞ որ դա քաղաքացու իրավունքն է։ Իսկ երբ որ դուք այդպիսի դեպք բացահայտեք, ձեր շրջապատում կկանխեք, կփոխեք։ Իհարկե, իհարկե։ Չեմ լսել, նոր եմ լսում, ճիշտ ասած։ Իսկ ինչպես եք վերաբերվում Շատ վատ։ Ընտրակաշառքը պետք է վերանա ընդմիշտ։ Դա թույլատրելի չի։ Իսկ ինքներդ կկանխեք, եթե ձեր շրջապատում այդպիսի Իհարկե, դեպք մենք թույլ չենք տա։ Ինչպես եք վերաբերվում Շատ վատ։ ընտրակաշառքներին։ Շատ վատ։ Եթե ձեր շրջապատում այդպիսի դեպք տեսնեք, կկանխեք։ Մի ձևով, ասեք կանխեմ։ Իրավապահ մարմիններին։ Հա։ Մարդու որ կաշառքա մեկը։ Կանխելը ո՞րն է։ Կդիմենք իրավապահ մարմիններին։ Լսել եմ, բայց ոչ տեսել եմ, ոչ չգիտեմ։ Իսկ այդ ընտրակաշառքը, ինչ ասեմ, 2 կապեկ փողի համար հայրենիքը ծախում են, ուրիշ բան չեմ կարող ասել։ Թող վերցնեն, ընտրեն իր սրտի թելադրանքով իր ընտրողին։ Իր ընտրողին։ Թող վերցնեն, եթե այդ 2 կապեկի կարիքը ունեն, թող վերցնեն, բայց ընտրեն նրան, ով իրոք արժանի է։ Իսկ դուք ում եք արժանի համարում։ Ես Փաշինյան եմ։ Ես Փաշինյան եմ։ Ախպեր, ոնց կուզեք, գցեք արի։ Ամեն ինչով այդ կողմն է։ Հա, ես այդ կողմն եմ։ Աշկս տենում է ինչ անում այդ մարդը, ինչ էր անում, Քոչարյանն ինչ էր անում։ Քանդեց, ավիրեց, գցեց էա։ Հիմա թող սարքի։ Ուրեմն ասեմ, ես ոչ մի ձև չեմ վերաբերում ոչ մի հարցին։ Ես քաղաքականությունից շատ հեռու եմ։ Հեռուն կարող եք հեռու լինել, իսկ ընտրակաշառքներին ոնց եք վերաբերվում։ Շատ վատ։ Ինչ չետաքրքրում։ Ընդհանուր առմամբ։ Facebook-ով կարդացել ենք, ուրիշ ոչ մի բան Ուժեղ չգիտեմ։ Հայաստանի կողմից է բաժանվել, ինչպես եք վերաբերվում ընտրակաշառքներին։ Շատ վատ, շատ վատ, պետք է ամեն ինչ արդար լինի։ Եվ ինքներդ կկանխեք, եթե ձեր շրջապատում այդ Այո, այո։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։